Արտակ Զաքարյանը հանրությանն առավելապես հայտնի է իր քանդակներով։ 20 տարվա ստեղծագործական դաթարը հեղինակը խախտեց ցուցահանդեսով, բայց ներկայացված են ոչ թե քանդակներ, այլ ակվարելներ։ Ծանոթ, անծանոթ բնապատկերներ, քաղաքային պատկերներ ու դիմանկարներ են ներկայացված ցուցահանդեսին։ Տաղանդը, շնորքը չի կարող այդպես քնած մնալ, եւ արտակը, պատկերացրեք, այդքան երկար դաթարից հետո կարողացավ ստեղծել այս գերազանց ակվարելները, որոնք գրավում են նախ եւ առաջ իրենց անմիջականությամբ, թարմությամբ եւ վարպետությամբ։ Ջրաներկը գեղանկարչական աշխատանքներ անելու համար թեև ամենամատչելի նյութն է, սակայն դրանով աշխատելը տեխնիկապես բարդ է։ Արտակ Զաքարյանի խոսքով այդ բարդությունն է պատճառը, որ այս տեխնիկայով արված աշխատանքներ համեմատաբար քիչ են ցուցադրվում։ Շատ բարդ տեխնիկա է, յուղաներկի պես չի լինում իրան ջնջել եւ նորից նկարել։ Դրա համար նկարելուց ճապոնացիները ոնց որ անում են, իրանք ուղեղի մեջ են նկարում, հետո մի ժամանակ իրանք վերցնում են ու գույներով են։ Կարելի ասել մոտեցումը դրան նման է։ Նկարիչ քանդակագործն ասում է դժվարը սկիզբն է։ Ցուցահանդեսի այցելուներին խոստանում է մյուս անգամ ներկայացնել նաև քանդակներ, իսկ մինչ այդ դեռ հնարավորություն կա դիտելու ջրաներկի շունչն ու երանգները խորագիրը կրող ցուցահանդեսը, այն բաց կլինի մինչև հունիսի 14-ը։ Աստղիկ Հակոբյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։